Ավելի քան 250 բժիշկ 15 երկրից իր տեսակի մեջ առաջին հայկական ստարտափը Դոկուսը ստեղծել է հրաբժշկական հարթակը, որը կմիավորի հայ, եվրոպացի եւ ամերիկացի առաջատար բժիշկներին հասանելի դարձնելու համաշխարհային բժշկական փորձը։ Կային առավելություններից մեկը, որ մեր ծառայությունը տալիս է, հենց դա է, որ կարող է բուժառուն մնալով իր իսկ երկրում ստանալ նույն բուժօգնությունը, ինչ որ կստանար զարգացած երկրում։ Բժիշկներն ընտրվում են հաշվի առնելով կրթությունը, փորձը, հեղինակությունն ու գիտական գործունեությունը։ Մենք գործ ունենք զգայուն ինֆորմացիայի հետ, որի հանդեպ շատ խիստ են պահանջները օրենսդրական, և մենք միանգամից առաջնորդվեցինք ամերիկյան HIPAA ստանդարտներով։ Ընկերությունն արդեն ներգրավել է մոտ $500,000 հիմնականում հրեշտակներ դերողներից և վենչուրային հիմնադրամից։ Ստարտափը ստեղծվել է Հայաստանում և հայկական շուկայի համար, բայց ներդերողների պահանջն էր գործել ավելի մեծ շուկայում։ Առայժմ ծառայություններ են մատուցում միայն Հնդկաստանում։ Սկսեցինք Հնդկաստանից, բայց պլանավորում ենք առաջիկա 2 տարվա մեջ ընդլայնել գործունեության տարածքը։ Գևորգն ու գործընկերները Դոկուսի վրա սկսել են աշխատել 2021 թվականին Հայաստան վերադառնալուց հետո, միջև այդ ապրել և աշխատել են Ռուսաստանի Դաշնությունում։ Համահիմնադիրը մենք 10 տարի ապրել ենք Մոսկվայում, այնտեղ ունեցել ենք ստարտափ, շատ հաջողված, բայց ինչ-որ պահի շատ ուզեցինք հետ գալ Հայաստան և այստեղ մի բան անել։ Հեռահար բժշկությունը հատկապես զարգանում է համավարակից հետո, նշում է Գևորգը, չնայած հարթակի կարճ գործունեությանը պահանջարկը զգալի մեծ է։ Հայկական ստարտափին անդրադարձել է Հնդկաստանի հայտնի լրատվական ամսագրերից India Today-ը, նշելով, որ Դոկուսի ծագման պատմությունը շատ ոգեշնչող է, այն ստեղծվել է կյանքեր փրկելու համար։ Գրիգոր Մկրտչյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։